Բարև ձեզ, սիրելի աղեղնավորներ, հիմա ուզեմ ներկայացնել ձեր նշանի համար մարտամսվա կանխատեսումը եւ ասեմ հետեւյալը, որ մարտամսի մենք չունենք ոչ մի հետընթաց մոլորակ, դա իհարկե լավ է, բայց լավ չէ, որ մենք ամիսը մտնում ենք մարող լուսնի ժամանակ, այսինքն այդպես բարձր տրամադրություններ չի խոստանում։ Բայց դա կտևի մինչև 13-ը, իհարկե նորալուսին այ 13-ից հետո արդեն տրամադրությունները բոլորովին այլ կլինեն։ Եվ այսպես սկսեմ մարտի 1-ից եւ ասեմ, որ ձեր մոլորակները հավաքվել էին, դա ձեր երրորդ տունն է, այսինքն այն այսքան թեմաները կապված ձեր բարեկամների հետ, ընկերների հետ, քույրերի, եղբայրների, ինչպես նաև կաֆա տեխնիկայի հետ, առևտրի, ինչու ոչ, շատերը կցանկանան մեքենա գնել, որտեղ Իպիտերի ցանկությունը անպայման ձեզ կտա գեղեցիկ ավտոմեքենա ունենալու, եւ ինչն է հետաքրքիր, որ Մերկուրին, դու գիտեք, հետ ընթաց էր ինքը արդեն մարտին, բնականաբար արդեն դեռևս փետրվարին ինքը կդառնա ուղընթաց, եւ երրորդ օնը, քանի որ դա իր տունն է եւ ինքը այդտեղ լավ է զգում, ասպեկտացիա անելով Սև լուսնի հետ, այստեղ ինքը միգուցե ձեզ մոտ ցանկություն առաջանա ինչ-որ դասընթացների գնալ, որպեսզի ձեր մասնագիտական մակարդակը բարձրացնելու համար, որտեղ դա 6-րդ տունը սպասարկման ոլորտն է, իրենից ներկայացնում, այնպես որ ձեր աշխատանքներում հաջողելու համար միգուցե դուք դրա կարիքը ունենաք, կամ հնարավոր է նաև առողջության հետ կապված դուք խորհրդակցեք ձեր բարեկամների հետ, կամ իրենք ձեր հետ խոսեն, ինչ որ այդ հարցով նմանատիպ, ուրեմն, ինֆորմացիա կլինի ձեզ մոտ ամսի 1-ին, բայց ասեմ ձեզ, որ այդ ինֆորմացիան հենց պատճառ կդառնա, որպեսզի դուք ամսի 4-ին, երբ Մարսը կմտնի երկվորյակի նշան, իսկ Մարսը լինելով կրակի նշան, օդի նշանում, իրեն շատ ավելի վստահ է զգում, քան ասենք ցուլի նշանում, որը հող է, եւ այդտեղ ոգևորվելով, եթե ասեմ, քանի որ դա 7-րդ տունն է, դուք կգաք ասացի այն եզրահանգման, որ պիտի անպայման համագործակցեք, այսինքն միայնակ չի պիտի հանդես գաք, որտեղ չեք հաջողի միայնակ հանդես գալու դեպքում, եւ ընտրեք լավ պարտնյոր, և իր հետ միգուցե ինչ-որ մի նոր գործ կարողանաք սկսել, քանի որ դա բարեկամների, ընկերների տուն է, տեսեք, այդտեղ հավաքված ձեր մոլորակների, միգուցե այդ քննարկումներից դու գաք հենց, դուք կանգ առեք հենց այդ տարբերակի վրա, որ անպայման պիտի համագործակցել, որտեղ միայն այդ դեպքում, նորից եմ կրկնում, դա ձեզ հաջողություն կբերի։ Եվ ամսի 4-ին ոչ միայն Մարսն է մտնում 7-րդ տուն երկվորյակի նշան, այլ նաև մենք ունենք մի շատ հետաքրքիր ասպեկտացիա եւս, Յուպիտերը եւ Մերկուրին են միանում հենց ձեր երրորդ տանը, եւ իհարկե դա, այսինքն միգուցե դուք ինչ-որ մի քանի տարբերակներ կամ նորանոր տարբերակներ առաջարկեքներ ստանաք եւ այստեղ ընտրելու հնարավորություն, բայց ասեմ, քանի որ դուք աղեղնավորի նշան եք, հատկապես ասցենդենտ աղեղնավոր տվյալ դեպքում, ձեր նշանը ձեզ 70-80%-ով տանում է արտերկիր, կամ կապվածությունը, ասենք, օտար լեզվի հետ, կամ նմանատիպ, ասենք, օտարերկրյա կազմակերպությունների հետ, այսպեսին է լինում սովորաբար աղեղնավորների մոտ, եւ ես կարծեմ, եթե դուք հանկարծ ինչ-որ առաջարկ ստանաք, կամ ձեզ հնարավորություն ընձեռվի, դուք կարող եք բնականաբար համագործակցել, որտեղ այստեղ մենք ունենք շատ լավ ասպեկտացիա, կարող եք դրանից, նորից եմ ասում, այդ հնարավորությունից օգտվել։ Այնուհետև ամսի 10-ին Արևը եւ Նեպտունը կմիանան ձկան նշանում, դա ձեր 4-րդ տունն է։ Գիտեք, Նեպտունը 4-րդ տանը ինչ-որ այդպես գաղտնիքներ կամ անհասկանալի, ձեզ համար անհասկանալի բաներ են կատարում, որովհետեւ Նեպտունը լինելով հեռավոր մոլորակ շատ ավելի երկար է մնում նշանում, ու կարող են ձեր տանը կատարվել անհասկանալի բաներ, որ դուք
կարծես թե ամենուր պատասխան եք փնտրում, կամ պարզապես դա նաև ասոցացվում է հայրենիքի հետ, երկրի հետ, կարծես թե ինքը այդպես քաոս է ստեղծում ու դուք կարծես ապագա չտեսնելով ուզում եք փախչել այդտեղից, կամ տնից, կամ չգիտեմ, այնտեղ որտեղ ապրում եք այն երկրից, ինքը այսպիսի զգացողություններ է առաջանում, և երբ արևը կմիանա Նեպտունի հետ, այդ ժամանակ միգուցե ինչ-որ մի միտք ծակի, որտեղ արևը այդտեղ կլուսավորի, այդ խավարը, որ Նեպտունն առաջացնում, այնտեղ կլուսավորի, դուք ինչ-որ ելք կտեսնեք, այսինքն այդ օր ամսի 10-ին դուք ուշադիր եղեք, թե ձեզ ինչ նշան կտրվի, ինչ եք անելու, ինչ տարբերակ ձեզ, այսպես ասենք, կտրվի. 13-ին կլինի նորալուսինը նորից ձկան նշանում, բնականաբար դա նորից ձեր տունն է փաստորեն, և նոր սկիզբ կդրվի կապված տան, ընտանիքի, հայրենիքի թեմային հետ։ Այստեղ կարծում եմ դուք բարեկամների հետ քննարկեցիք և արդեն կանցնեք գործի, որովհետև մարսները բավականին ակտիվ պարտնյորի տանը, ձեր համագործակցությունը կմեծանա և դուք անպայման կարծում եմ կհասնեք ձեր ցանկալի արդյունքին, որովհետև ասում եմ նորից, որ միայն համագործակցելով դուք կարող եք հաջողության հասնել։ Եվ ինչն է հատկանշական, որ հենց նորալուսնի ժամանակ, երբ արևը լուսինը 24 աստիճանը միանում են, Նեպտունը և Վեներան ևս միանում են իրար, և երկուսն էլ ուրեմն Վեներան ձկան նշանում էքզալտացիայում է, շատ բարձր կետում, այսինքն այդ բանը խորհրդակցությունները ինչ-որ կլինի ձեր տանը, ձեր բարեկամների հետ, ես կարծում եմ այդ անորոշության շուրջ, թե ինչ պետք է անեք, կպսակվի հաջողությամբ, այ հենց այդ բանակցությունների սկիզբը կդրվի, որովհետև Նեպտունը ձկան մոլորակն է, ասացի Վեներան էլ իրեն շատ լավ է զգում, այնպես որ այդ ամեն ինչը շատ ձեզ համար օգտակար կլինի և հաջողակ։ Այնուհետև ամսի 16-ին Մերկուրին կմտնի ձկան նշան և ինքը կամբողջացնի այդ թեման, խոսակցությունների թեման, այդ գործողությունները, դուք կարծես թե ավելի ակտիվ կլինեք արդեն փաստաթղթերի կարգավորման գործում, որովհետև արդեն հարմար ժամանակ է, որտեղ Մերկուրին ինքը արդեն ուղղընթաց է, և ձեր բոլոր խնդիրներ չեն լինի, մի խոսքով ձեր փաստաթղթերում, ձեր ուրեմն գործերում ամեն ինչ կարող է հարթ լինել և օգտակար։ Այնուհետև ամսի 20-ին արևը կմտնի խոյի նշան, այստեղ բնականաբար խոյերը կնշան իրենց ծննդյան օրը, իսկ դուք կարծում եմ դա ձեր 5-րդ տունն է, այստեղ միգուցե առաջ քաշվի երեխայի հարցը կամ ոմանց մոտ անձնական հարց է լինի, որտեղ գիտեք ինչ, միայն 7-րդ տունը միայն գործնականը չի, դա նաև անձնական հարցն է, և այստեղ սիրո թեման անձնական, միգուցե ոմանց մոտ ամուսնության հարց լինի, ոմանց մոտ երեխա ունենալ, որտեղ սև լուսնը 6-րդ տանն է, և շատ անսպասելի դու կարող եք իմանալ, որ պիտի երեխա ունենաք, և այդ դրա մասին է փաստում, հատկապես երբ Վեներան է նրան կրկնակոխ հետևում, միշտ միասին է, որտեղ 21-ին էլ Վեներան է մտնելու խոյի նշան, երեխայի տունը դա աղջիկ երեխայի մասին է ասում, եթե նրանք ովքեր պիտի ունենան, կամ ընդհանրապես սիրո մասին, որտեղ Վեներան սերն է, ֆինանսներն են, և սիրո տունը մտնելով այստեղ կարծես թե այդ թեման ակտիվանում է։ Այնուհետև 26-ին արևը և Վեներան կմիանան խոյի նշանում, սա ևս փաստում է սիրո մասին սերը երեխաների հանդեպ, ընդհանրապես երեխայի թեման այստեղ շատ ակտիվանալու է, դե իհարկե դա շատ լավ է։ Այնուհետև հենց 26-ին, երբ Վեներան և արևը կմիանան, պարտնյորի տանն էլ Մարսը և Ռահուն են միանում, այստեղ
տեսեք, այնտեղ պարտներն է, հա, այսինքն կարծես թե ամուսնացնում է, միացնում է, արդեն երկու հոգով են հանդես գալիս եւ այստեղ սերն, այսինքն ստացվում է ինչ որ ամուսնություն մեծ սիրո վրա հիմնված կամ ինչ որ հանդիպում կարող է լինել, որտեղ Մարսը տղամարդն է, Վեներան կինը, այստեղ կարելի է ասել, որ կլինի շատ գեղեցիկ հանդիպում, կլինի սեր եւ ինչ ոչ ամուսնություն, որտեվ Սև Լուսինը դեռևս կմնա ձեր 6-րդ տանը եւ կարծում եմ դուք այդ ընթացքում կհասցնեք նաեւ երեխա ունենալ, որտեւ դրա մասին է փաստում։ Այնուհետեւ 28-ին կլինի Լիա Լուսին, Արևը եւ Լուսինը կգտնվեն տարբեր հակադիր նշաններում 9 աստիճանում, եւ ի՞նչն է տեսեք հատկանշական, որ հենց Լիա Լուսինի ժամանակ Լուսինը գտնվելով որը մեկը շարքի նշանում, դա ձեր 11-րդ տունն է, իսկ Արևը բնականաբար տեսեք երեխայի թեման է այդտեղ եւ միանում է, ասում եմ ինչով է հատկանշական, որ հենց 9 աստիճանում Լիա Լուսինի ժամանակ Արևը եւ Վեներան միանում են իրար հետ, դա փաստում է սիրո մասին, դա փաստում է նրանք ովքեր երեխային սպասում, երեխայի թեման է միանշանակ, այստեղ աղջիկ երեխայի ցույց տալիս դա փաստորեն, եւ ձեզ բոլոր դեպքերում ձեզ համար պարզ է դառնում ձեր հետագա անելիքները, որովհետեւ Լիա Լուսինը այդպես շատ ինքը լուսավորում է եւ ձեզ համար շատ հասկանալի է ինչ է լինելու կամ ինչեր ձեզանից պահանջում կամ ինչպես դուք այդ ամենը ավարտեցիք։ Սա է հիմնական ասելիքը, հիմնական իրադարձությունները, որոնք կկատարվեն աղեղնավորների կյանքում, այնպես որ ասցենդենտ աղեղնավոր, սա խնդրում եմ նկատի ունենաք, կլսեք նաև այն նշանը, որը որտեղ գտնում է ձեր Արևը, այդ երկուսը կմիացնեք, որպեսզի պատկերը ձեզ համար հասկանալի լինի։ Այսքանը, կհանդիպենք հաջորդ ամիս, լավ մնացեք։